Վարչապետի աշխատակազմը որոշ դրվագներ է բացահայտել Ղարաբաղյան դռնփակ բանակցություններից եւ 2016 թվականի առաջարկներից, ազատություն կետայամը գրում է։ Հայաստանի վարչապետի աշխատակազմը ազատության հարցմանն ի պատասխան որոշ դրվագներ է բացահայտել Ղարաբաղյան հարցով Մինսկի խմբի կողմից 2016 թվականին ներկայացված առաջարկներից եւ դռնփակ բանակցություններից, բում փաստաթղթերը, սակայն որոնց հղումի անում Փաշինյանը, կառավարությունը չի գաղտնազերծել։ Ազատությունը դիմել էր կառավարությանը, երբ Փաշինյանն անցած տարեվերջի ասուլիսում պնդել էր, թե 2016 թվականին ներկայացված առաջարկությունների 3 փաթեթներում էլ չի եղել Արցախի միջանկյալ կարգավիճակի մասին որևէ նշում, հիշեցնելով, որ մինչ այդ 2020 թվականի հունվարի ասուլիսում վարչապետը այլ բաներ ասել, մասնավորապես, թե Սերժ Սարգսյանի թողած բանակցային ժառանգության համաձայն Լեռնային Ղարաբաղը օժտվելու էր ժամանակավոր կարգավիճակով եւ ազատությունը խնդրել էր հստակություն մտցնել։ Վարչապետի աշխատակազմից արձագանքել են Ղարաբաղի միջանկյալ կամ ժամանակավոր կարգավիճակի թեման, այս եւ հետագա ընդգծումները ազատությանն են 2007 թվականից մադրիդյան հայտնի սկզբունքների շրջանառումից հետո միշտ եղել է բանակցային գործընթացում, սակայն 2016 թվականին ներկայացված 3 փաստաթղթերում, մինչ ապրիլյան պատերազմը հուլիսին եւ օգոստոսին Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ ժամանակավոր կարգավիճակ, նախադասությունը բացակայել է։ Կառավարությունը միաժամանակ փաստում է, որ թեև բուն ձևակերպումը չի եղել, սակայն եղել են միջանկյալ ժամանակավոր կարգավիճակի որոշակի ատրիբուտներ, որոնք պետք է հաստատվեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից, եւ դա պետք է դառնա լեղը ճանաչված կարգավիճակը մինչև վերջնական կարգավիճակի ճշգրտումը։ Ինչու է Փաշինյանը վստահ, որ ՄԱԿ-ը անխուսափելիորեն կքվիարկեր Արցախ-Ադրբեջանի կազմում թողնելու օկտին։ Վարչապետի գրասենյակը վերստին ընդգծում է, հենց սա է Նիկոլ Փաշինյանը համարել աղետ, որովհետև լեղը կարգավիճակի հարցը հայտնվելու էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի դիրույթում, իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն այս հարցում որոշումներ կայացնելիս չէր կարող չհիմնվել լեղը հակամարտության հարցով նախկինում իր իսկ կայացրած որոշումների վրա։ Ակնհայտ եւ անարարկելի որակելով այդ պնդումը, կառավարությունը որպես հիմնավորում մեջբերում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 1993 թվականի 4 բանաձևերից վերջինը, ուր ոչ միայն արկայ ադրբեջանական հանրապետության Լեռնային Ղարաբաղյան տարածաշրջան ձևակերպումը, այլև հաստատվում էր Ադրբեջանի եւ տարածաշրջանի մյուս երկրների ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Ըստ վարչապետի աշխատակազմի, ներկայացվածը նշանակում է, որ անվտանգության խորհուրդը անխուսափելիորեն սահմանելու էր, որ մինչեւ վերջնական կարգավիճակի ճշգրտումը Լեռնային Ղարաբաղը ստանում է ճանաչված կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Կառավարության պաշտոնական պարզաբանումն ու ինքը Նիկոլ Փաշինյանը, սակայն, չեն հստակեցնում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ինչու պետք է անխուսափելիորեն սահմաներ, որ Ղարաբաղը կարգավիճակ էր ստանալու Ադրբեջանի կազմում, եթե 2007 թվականին խորհրդի 3 մշտական անդամները, ԱՄՆ-ն, Ռուսաստանը եւ Ֆրանսիան, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ, բանակցությունների սեղանին էին դրել մադրիդյան սկզբունքները, տարածքային ամբողջականությունը դասելով ազգերի ինքնորոշման սկզբունքի կողքին նույն հարթության վրա։ Ավելին, երբ 2008 թվականին Բաքուն հատուկ բանաձև էր բերել ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեա, ուր խոսվում էր միայն Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, Ռուսաստանը, ԱՄՆ-ն և Ֆրանսիան դեմ էին քվեարկել, հանդես գալով ԵԱՀԿ Մինսկի խմբի անունից, Ամերիկայի ներկայացուցիչը հայտարարել էր փաստաթուղթը անընդունելի է, քանի որ ընտրողաբար է ներկայացնում միջնորդների առաջ քաշած սկզբունքները, առանց հաշվի առնելու համանախագահների առաջարկն իր հավասարակշռված ամբողջության մեջ։ Ադրբեջանի առաջ քաշած այդ բանաձևը չէր պաշտպանել նաև անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից 4-րդը՝ Մեծ Բրիտանիան, Միացյալ Թագավորությունը նախընտրել էր ձեռնպահ մնալ։ Եթե նշված չէ, թե որտեղ է կայանալու հանրաքվեն, ինչու է վարչապետ Փաշինյանը վստահ, որ այն անպայման կայանալու է Ադրբեջանում։ Վարչապետի աշխատակազմից նաև պնդում են, թե Փաշինյանի ստացած ժառանգությամբ Արցախի վերջնական կարգավիճակը պետք է վճռվեր Ադրբեջանի ողջ տարածքում տեղի ունենալիք համաժողովրդական քվեարկությամբ, որպես հիմնավորում կառավարությունը ներկայացրել էր 2016 թվականի բանակցային թղթից մի քանի հատված, ըստ որի հարցը պետք է որոշվեր համաժողովրդական հանրաքվեով, որը արտահայտում է Ղարաբաղի ողջ բնակչության ազատ կամ արտահայտումը։ Այստեղ պետք է ուշադրություն դարձնել այն փաստին, որ համաժողովրդական բարի մեջ կա ժողովուրդ հասկացություն, որը տվյալ դեպքում չի նույնականացվում Լեռնային Ղարաբաղի հետ, եւ կա բնակչություն հասկացություն, որը նույնականացվում է Լեռնային Ղարաբաղի հետ։ Եթե հաշվի առնենք, որ պոտենցիալ հանրաքվեի անցկացման վայր չի նշվում, պատկերն ամբողջական է դառնում, նշում է վարչապետի աշխատակազմը։ Եվրամիությունն ի գիտություն է ընդունել Ղազախստանի իշխանությունների օգնության համար ՀԱՊԿ-ին դիմելու որոշումը։ Եվրամիությունն ի գիտություն է ընդունել Ղազախստանի իշխանությունների օգնության համար ՀԱՊԿ-ին դիմելու որոշումը, Արմենպրեսի տեղեկացմամբ այս մասին Բրյուսելում կայացած ճեպազրույցի ընթացքում հայտնել է Եվրամիության արտաքին քաղաքականության ծառայության պաշտոնական ներկայացուցիչ Նաբիլա Մասրալին։
Այս փուլում ես կարող եմ ասել, որ մենք իգիտություն ենք ընդունել նախագահ Տոկաևի ՀԱՊԿ-ից աջակցություն խնդրելու որոշումը, որ սահմանափակ ժամանակով Ղազախստան ուղարկվի խաղաղապահ ուժեր իրավիճակի կայունացման գործում օգնելու համար, ասել է նա։ Հիշեցնենք, որ այս տարվա առաջին օրերը խիստ լարված ու ոչ բարենպաստ են մեկնարկել Ղազախստանի կառավարության անդամների, նախագահի և երկրի բնակչության համար, քանի որ հեղուկ գազի գնի գրեթե կրկնակի բարձրացումից հետո սկսել են բողոքի զանգվածային ցույցեր, որոնք սկզբում ուղեկցվել են անկարգություններով և ծեծկրտուկներով, այնուհետև վերածվել զինված բախումների։ ՀԱՊԿ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն հավաքական անվտանգության խորհրդի 2020 թվականի հունվարի 6-ին ընդունված որոշման համաձայն Ղազախստանի Հանրապետությունում իրավիճակի կայունացման և կարգավորման հաստատման նպատակով սահմանափակ ժամանակահատվածով այդ երկիրն ուղարկվել ՀԱՊԿ հավաքական խաղաղապահ ուժերը։ Արտադրատեսակների, նաև մակետների և դրանց գովազդային ցուցադրությունը, մենք գիտենք, որ առաջներում ունեինք, որ կրպակներում, այսպես շատ տեսանելի վայրերում, հստակ կերպով տուփերը, մակետները ցուցադրելու միջոցով ակտիվ գովազդ էր տարվում։ Մեր կարծիքով սա կնպաստի, որպեսի գովազդի ազդեցության, ուրեմն շնորհիվ մեր նաև երիտասարդների շրջանում ծխախոտի օգտագործման, ուրեմն նվազման և ընդհանուր առմամբ, նորից եմ կրկնում, ոչ վարակիչ հիվանդությունների բեռի նվազեցմանը։ Հայաստանում ցավոք սրտի սրտանոթային հիվանդությունների քաղցկեղի և տղամարդկանց մոտ հիմնականում թոքի քաղցկեղի տարածված մեզ հուշում է, որ մենք ամեն ինչ պիտի անենք այս առումով, պայքարը այսպես հետևողական տանելու առումով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Տիկին Ավանեսյան, ճիշտ եմ հասկանում, որ այս կարգավորման պստեղության մենք կյանքում առօրյայում ծխախոտ, ծխախոտի տուփ, այսինքն վաճառքի կետերում, խանութներում, սուպերմարկետներում չպետք է տեսնենք ոչ փոքր, ոչ մեծ, ոչ նկարած, ոչ պատի վրա, ոչ մի տեղ, այսինքն ծխախոտի տուփը վիզուալ մեզ համար հանրային կյանքում վերանում է բացառությամբ այն դեպքերի, երբ որ մարդը ասենք ձեռքին ունի ուղակի։ Նկատում եմ կոմերցիոն տարածքներում մենք ծխախոտի տուփի հետ պետք է չարընչվենք։ Հիմա հաջորդ հարցը՝ ով է վերահսկելու օրենքի կատարումը։ Պարոն վարչապետ, մեր քաղաքականությունը ուղված է հենց դրան, որ տեսանելի վայրերում, վաճառքի սրահներում ծխախոտը կամ դրա առնչվող գովազդը ընդհանրապես տեսանելի չլինի։ Մենք բոլորս էլ քաջատեղյակ ենք, որ դրանք հիմնականում տեղակայված են լինում ամենա, այսպես, բանուկ մասում, խանութի, քաղցրավենիքների և ուրեմն վճարելու հատվածում և ամենատեսանելի վայրերում, և այսուհետ պետք է խանութների այդ հատվածում որևէ ցուցադրված ծխախոտի տուփ կամ դրա փոխարինիչների տուփ պետք է ցուցադրված չլինի։ Ուրեմն վերահսկողությունը իրականացնում են տեսչական մարմինները, և մենք նախորդ արդեն մեր գործընկերների հետ աշխատել ենք, և տեսչական մարմինները նաև որոշակի այսպես տեղեկատվական աշխատանք են իրականացրել նաև տնտեսվարողների հետ, և պետք է, որ վերահսկողության հստակ կատարման արդյունքում մենք կարճ ժամանակում ականատես լինենք այսպես մաքուր և ճիշտ ցուցափեղկերի։ Տիկին Ավանեսյան, դուք նշեցիք արդեն մուտքի մոտ, ելքի մոտ տեղադրված այդ ստենդները ծխախոտի, բայց ընդհանրապես ցուցափեղկերում պետք է Չերևան ծխախոտները, ճիշտ է։ Այսինքն, եթե խորհրդային ժամանակներից հայտնի բառապաշարով խոսանք,